ամեն սկսեց նրանից, երբ մենք 2008 թվականին մկրտեցինք երեխաներին, հետո սկսեցինք տոնորերին հաճախել եկեղեցի, կամաց-կամաց փորձում էին ինչ-որ բան սովորել նայել հավատացյալներին, հետո փորձեցի բալիկներին իմ հետ տանել, ճիշտ է, Տիգրանը շատ անհանգիստ երեխա է, մինչև հիմա էլ, բայց հիմա արդեն զգում եմ ինչքան է փոխվել ինքը եկեղեցում։ Մի օր տեսա խորանի վրա երեխաներին, ասեց, ես էլ եմ ուզում խորան բարձանալ, ես ասեցի Տիգրան շատ լուրջ է դա, պետք է մտածեք, եւ ասես, չէ, ես կմոտենամ Տեր Շահին, կխնդրեմ դուրտիպություն։ Տեր Շահին դուրտիպություն խնդրեցի, որ ես էլ բարձանամ այդ երեխաների նման խորան, եւ հաջորդ կիրակի արդեն ես խորան էի բարձանում։ Իշտ դեռ բանը չգիտեի, պատարակը մի քիչ մի երեք կիրակի կանգնեցի ներքևում, սովորեցի, իսկ հետո արդեն բարձրացա։ Առաջի անգամ որ բարձրացա, սկզբից հոգնում էի, ծարավում էի, մի անգամ ջուրը խմեցի Տեր Հայրի բանի ուժի մեջի, եւ որ Տեր Հայրը արդեն պետք է լվացվեր, մեջ ջուր տեսա, որ ջուր չկա, մի անգամ էլ մասն է եկել ամբողջովին։ Երկնքի արքայությունը նրանցն է, եւ նրանց տերն է Սուրբ Սեղանը։ Այլապես որտեղ կրթեն, որտեղ իրենք ընդունեն սրբության զգացողությունը։ Եվ փառք Աստծո, որ մեր մանուկները գալիս են սիրով եւ հանձնառու են լինում ծառայելու, կշոց վերցնելու իրենց ձեռքերը, մոմը պահելու, ավետարան ընթերցելու ժամանակ, որը նաեւ իրենց ուղում է դեպի դիմասկունության, այսինքն ես համբերատարություն եմ իմ մեջ ներարկում, որ երկու ժամ կարողանամ կանգնած մնալ Սուրբ Սեղանի վրա, լսել երաժշտությունը, միջնադարյան հոգևոր նույնիսկ մասնակցել։ Այդ մի շաբաթը շատ անհանգիստ էի ես, սպասում էի Տիգրանի խորանի վրա ու մտածում էի, ոնց պիտի երկու ժամ ինքը այդ խորանի վրա մնա, ինքը շատ անհանգիստ է, նույնիսկ պատարակների ժամանակ շատ դժվարությամբ էր մնում եկեղեցում, տենց կամաց-կամաց Տիգրանը արդեն խորան էր բարձրացած, սկսեց հասկանալ պատարակի մասը։ Պատարակը գրափառա եւ ես դժվարանում էի, միջ այս դասերը Հովհան Սարգսակյանն անում էր, ինքը մեր եկեղեցու մեր երեխաները սովորեցնում էր, այնտեղ ես սովորեցի պատարակը գրափարյան լեզվով եւ արդեն չեմ դժվարանում։ Հանգստանում եմ պատարակի ժամանակ, ոչ միայն պատարակի ժամերգությունների ժամանակ։ Ես ոգևորում եմ, ինքը ամեն անգամ պատարակից հետո պատմում է ինչա կատա, ու ամեն ինչ չի պատմում ու նշում է, որ չէ, ես ամեն ինչ չեմ պատմի, որտեվ այնտեղ գաղտնիկներ ունենք մենք։ Տիգրան առաջ շատ անհանգիստ էր, իր այդ շատ դժվար էր, ես զգում եմ հիմա իր այդ համբերությունը, ոչ միայն Տիգրանն է փոխվել, ես ինքս, մենք բոլորս, մենք սկսել ենք այլ կերպ ապրել, այլ կերպ մտածել, ամեն ինչ փոխվեց։ Ինքը ունի այդ հոգեկան ցանկությունը, Աստված կարծես իրեն մղում է դեպի հոգևորը, եւ մենք մեր Տիգրանին ցանկանում ենք, որ այն ինչ իր կյանքում ինքը տեսաների է դարձրել, որ ապագայում պիտի լինի, իհարկե Աստծո գործն է, որ ինքը հասնի այդ ամենին, կդառնա կրոնավոր, կդառնա մեծ շախմատիստ, թե իրավաբան, դա Աստծո գործն է եւ իր ընտրությունը, բայց մենք ցանկանում ենք, որ նա բոլոր ասպարեզում են ունենա հաջողություններ։ Ինձ ասում են, որ քո երկրորդ տունը դպրոցն է, բայց ես ասում եմ, որ եկեղեցին այն երկրորդ տունն է, երրորդ տունն է նոր դպրոցը։
Եկեղեցին ինձ սովորեցել է բարի լինել, օգնել մեծերին թե փոքրերին, օգնել կարիքավորին, հարգել մարդկանց, ընկերներին։ Երբ փոքր էի, երազում էի դառնալ ոստիկան, բայց երբ սկսեցի շապիկ հագնել, ամեն ինչ փոխվեց։ Մտածել եմ հոգևորական դառնալու մասին, բայց դեռ չգիտեմ, նաև կարող եմ լավ իրավաբան դառնալ։ Ազատ ժամանակ զբաղվում եմ շախմատով, գրքի հանրագիտանի շախմատի բաներ եմ հանում և պարապում։ Աղոթում եմ, որպեսզի կարողանամ հաջողություններ ունենալ շախմատում։ Մի անգամ շախմատի մրցումներում պարտվում էի, աղոթեցի Աստծուն, հաղթեցի։ Հնարավոր է, կարող եմ համատեղել 2-1-ում դառնալ հոգևորական և շախմատիստ։ Հոգևոր կրթության մարդիկ որտեղ էլ որ լինեն, իրենց լույսը պիտի տարածեն, որովհետև Քրիստոս ասում է, ոչ մեկ աշտանակը չի վառում ու մահճակալի տակ չի դնում, և քաղաքը, որ բարձունքում է, չի կարող ծածկվել որևէ մեկի աչքից։ Այսպես է ամեն մի հոգևոր կրթություն ստացած մանուկը, որին մենք ողջունում ենք։ Աստված ուրախանում եմ այն դեպքում, երբ մարդիկ միմյանց հետ լավ են վերաբերվում, սիրով եղբայրական։ Աղոթքը Աստծու և քո զրույցն է, և դրա միջոցով դու Աստծու հետ զրուցում ես։ Աղոթում եմ բոլորի համար ես, ոչ միայն մեր բարեկամների, այլ ամբողջ ազգի համար եմ աղոթում, որպեսզի ամեն ինչ լավ լինի։